Մարդը որ ամուսնանում ուրախ չի։ Ձեր կինը քանի տարեկան է։ Դե ես իրանից 5 տարի մենձ եմ։ Միասնիկյան 60 քանի թվից Այգեշատից ենք եկել։ Ընդից մենք գնացել ենք Այգեշատ, Այգեշատից փոխվանք ստե։ Մենք եկել ենք Թուրքիայի այս հատվածից ենք եկել։ Այն ձունը որ սենց կա, հերս պատմում էր, ասում էր, «Էդի մեր գյուղն է»։ Վանը։ Իդիր, Իդիր։ Մենք Իդիրցի ենք։ Հա։ 15 թվին ընդից գաղթվել եկել են Հայաստան։ Հա, Հայաստանում էլ 2 տարի մենք ապրել ենք Շամիրան գյուղում, նորից պապս քոչե, եկել ստե մի հատ գյուղ ա կառուցե, հինգ իրա ձեռով, ասում են Կարմիր գյուղ։ Հա, մենք վերի Սասնաշենից ենք։ Այդ գյուղը միացում Սասնաշենից գյուղ ա եղել։ Իմ կարծիքով այն վաղ ավելի ուրախ էր։ Հա, խոսքի ժողովուրդը աշխատում էր դաշտերում, ֆերմաներում, անասուն պահելով, բան, տարին որ լռանում, ժողովրդին կանչում են, այն վաղ այդ փողը որ տալում են, կոչվում են աշխոր, այդ ձևին գրում։ Այդ աշխորի դիմաց տալում են ամեն ինչ, ցորենին տալում, պանիրին տալում, կարագին տալում, մեղրին տալում, ամեն ինչ այդ պայեստից ստանում, բերում են։ Որ քանդվեց, արդեն լրիվ բաժանվավ, ամեկը ինքնագլուխ դառավ, էլի մենք սկսենք անասուն պահել, ուրիշ գրագիտություն որ չէր ելնում, չենք կրում ուրիշ գործով զբաղվենք։ Այդ անասունով ենք զբաղվել մինչև առ այսօր։ Անասունը այդ ձմեռը անում եմ ընդե գոմեր ունեմ, հիմա էլ ամառը այս աղլների մեջ էլ, այս քանի օր դուրս ա եկել, գնացել ա բան, տարեր եմ թալի։ Կով չեմ պահում, չէ։ Հա, մենակ ոչխար։ Հա, մինակ ոչխար։ Դե մե ձեռով չես կրե երկու ձմերուկ պահես, չէ։ Նաֆարն էլ ա մեղք։ Ես բանակ գնացի եկա, նոր գնացի քրոջս տունը, Էջմիածին, քուրս սա մի հատ մեր հարևան գյուղը, սա իրա տալի աղջիկն ա, էս իմ կինը։ Ասավ տալիս աղջիկ ունի, արի քեզի ուղարկեմ ընդե, ես իմ մաշնով ի։ Այն վաղ այդ հին Վիլիսներից կար երկու դռնան։ Քրոջ տղու անուն Ամեր էր։ Ամերի հետ էլա գնացի, տենամ, իրա հերը ավտոյից ընկե, ինվալիդ մարդ էր։ Նստած ա տունը բան, սա Ամեր խեր էլնի, սա բա էսի բրոյի փոքր տղեն ա, իրանց անասուն կորե, սա սալխով ինչ որ բերեր են ձեր գյուղը։ Է, տենց աղջկան տեսանք, եկա քրոջս ասի լավն ա։ Հա։ Սիրուն էր։ Լավն էր, հա, հա։ Հա, եկա տուն, հորս բացատրի, հերս ելավ գնաց, մարդիկ չէ, բառ չսին, տվին, տվին։ Ուրախ եք, որ Է, բա, մարդ որ ամուսնանում ուրախ չի։ Ձեր կինը քանի տարեկան է։ Դե ես իրանից 5 տարի մենձ եմ։ Քանի երեխա ունեք։ 5 է։ 3 տղա, 2 աղջիկ։ Մի աղջիկը Դանիա է, որ կռվից եկավ ստե, գնաց Դանիա, Դանիա էլ ամուսնացել է։ Հա, մի հատ տղա ունի։ Մի աղջիկս ատիզով էր, էն երեք տղեն բաժան են։ Իրան էլ տղուն էլ տարան դե, ընդից հետ եկա, ընդե սովրան, եկավ, ստե երկուսն էլ եկան Հայաստան, Հայաստանից ճամփու դրին գնացին կռվի տեղ։ Չէիք վախենում իրանց կյանքի համար։ Խի, էդ որ զոհվում են, ինչի իրանց արուն սիպտաղա մերը կարմիր, Իրաքում էլ թաղված է։ Մենք ընդ գերեզմաններ ունենք, սաղ սարքած են գերեզմանները, պահակներ ունենք, ամեն ինչ լրիվ մարմար քարով լրիվ սարքված է, լրիվ։ Քրդական ռադիոյի մասին խոսացիք, շատ էիք լսում քրդական ռադիո։ Դե էս մեր պայքարը, էս որ գալում էթմեն, իրանք բացատրում են մեզ, իսմանդե շատ արգելված էր մեր քրդական լեզուն։ Ասում է, էդ մենք խոսքի փոսերի մեջ, անենց խուլ տեղեր, որ թուրք բան չլներ, ասում է, ռադիոն միացնեմ, լսում ենք Երևանի ռադիոն։ Այդ ռադիո, ասում է, կամաց-կամաց զարթնանք, որ մենք թուրք չենք, մենք քուրդ ենք, մենք կրոնն ու իրանց կրոնը շատ տարբերություն կա։ Ինչ կասեք, ձեր թոռներին օրինակ կրթության մասին, աղջիկ հատկապես թոռներին։ Ինչ եք ասում։ Երեկ Ռուսաստանից աղբորս թոռ եկել են ուզելու, զանգին, ասի չէ, երեխեն գերազանցի կա սովրում, սի թո սովրի մինչև վերջ, թո իրա նպատակները կատարի, նոր կամուսացնենք։ Նույնն էլ ձեր թոռներին։ Այո, նույնն էլ թոռներիս եմ ասում, սովորեք, սովորեք, սովորեք։